Իջեք մի հատ հարց ունեմ։ Լիքի հարց ունեմ։ Լարի, լարի։ Հարցը կոմպե բացի։ Մեր տարածը չեք փակի։ Կոմպե բացի։ Մեր ճամփը չեք փակի։ Ճամփը։ Ճամփներ տա։ Ճամփը չի մարտիսը։ Ճամփը։ Տեղեք ոչ մի սադրան։ Ուրեմն հարգելով, հարգելով մեր ոստիկանության աշխատանքը, մեր մարզի ազգաբնակչությանը, ազատանն ու Գյումրին ու դիք մեր ժողովուրդը մեր ժողովուրդը մեր ժողովուրդը հիմի տեսե մենք հիմի կարող ենք սկանո վերտալ տեքստիլի ակումբը դեռ պրոստա արունա հեղուցում դեր մեզի դիք պետք է մենք մերժել ենք երկու վախը մե մահը մե երկու վախը մե մահը մե իրանք էլ խոսալու բան չունի սաղս համաձայն ենք էս ամենի լրի ես ձեզ փասիպով ջանի ուրբան եք գնացը քնում կա